Ասեց ապուշ, ապուշ բաներ բերել ես, նստացրել ես հա մեկը։ Չէ, սենց չէ, էլե Պետրոս, գիտես ոնց էլ ոնց սկսվավ այդ ամեն ինչը։ Սա սկսվավ այն պահից, երբ Լենինը բռնեց ու այն Բրեժնևի աղջկան բռնաբարեց։ Այդ Բրեժնևի աղջկան բռնաբարելուց էլ այդ եղել է մի հատ հյուրանոցում ու այդ վաղ այդ հյուրանոցի աշխատողը եղել է Գորբաչովը։ Ու սաղ դրանից սկսվավ։ Այսինքն այն ժամանակ, որ Լենինը բռնեց Բրեժնևի աղջկան բռնաբարեց, Գորբաչովը տեսավ, հետո բան արեց, այնտեղից այդ սաղ պատմությունները այնտեղից սկսվավ։ Այդ իր ասածը մի քիչ այնքան էլ ճիշտ չի։ Այդ որ ուզում ես իմանաս, ընդից է սկսեց սաղ։ Արա ասեց դու կարելի է ասենց հիմար, հիմար ասեց ապուշությունները բերել հանրայինով։ Բայց դու չես մտածում, Պետրոս, ասենք, որ այդ ապուշության կազմակերպիչը դու ես։ Մեկը շուռա գալու ասեր Պետրոս, արա խո դու ապուշ ես, արա ասենց հիմարություններ ա դուս տալի, բայց չես ասում, արա էս ինչեր ես խոսում։